Գավառ Նովոռոսիյսկ եղբայր քաղաքների բարեկամության շրջանակներում Գավառում է Ռուսաստանի Դաշնության Կրասնոդարի երկրամասի Նովոռոսիյսկ քաղաքի պաշտոնական պատվիրակությունը քաղաքապետ Անդրեյ Կրավչենկոյի գլխավորությամբ։ Նրանց դիմավորում է համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը։ Պատվիրակության կազմում են Նովոռոսիյսկ քաղաքի հայկական ազգային մշակութային Լույս հասարակական կազմակերպության նախագահ Վլադիմիր Մխիթարյանը, Ռուսաստանում հայերի միության համառուսական հասարակական կազմակերպության շրջանային բաժանմունքի նախագահի տեղակալ Գեորգի Պողոսովը, պաշտոնատար այլ անձինք։ Քննարկվում են 2009 թվականից բարեկամական կապերի հաստատումն ամրագրող հարցեր, այնուհետև տեղի է ունենում խորհրդանշական հուշանվերների փոխանակում։ Գավառում հյուրընկալված պատվիրակությունը համայնքի ղեկավարի ուղեկցությամբ շրջայց է կատարում քաղաքում, ծանոթանալով դրա պատմությունը ներկայացնող մշակութային կոթողներին։ Սամվել Քոչարյանցի պուրակում տեղի է ունենում Նովոռոսիյսկ քաղաքի հիմնադիրներից մեկի՝ Լազար Մարկոսի Սերեբրյակովի հուշատախտակի բացման հանդիսավոր արարողությունը։ Ծագումով հայ Լազար Մարկոսի Սերեբրյակովը Արծաթափայլյանը ծնվել է 1795 թվականին։ Նա եղել է ռուսական նավատորմի ծովակալ, մեծ ներդրում ունեցել Սևծովյան նավատորմի և քաղաքաշինության զարգացման գործում։ Մեկ դարից ավելի անց նրա անունը ամրապնդում է եղբայրական քաղաքների Գավառի և Նովոռոսիյսկի կապը։ Հուշատախտակի բացման արարողությունն ուղեկցվում է պաշտոնատար անձանց ելույթներով, որոնցում ևս մեկ անգամ ընդգծվում են երկու քաղաքների բարեկամական հարաբերությունները հայ-ռուսական գործակցության համատեքստում։ Միջոցառումն ամփոփվում է ծառատունկով։ Անդրեյ Կրավչենկոն և Գուրգեն Մարտիրոսյանը ի նշան երկու քաղաքների բարեկամության պուրակում ծառ են տնկում։ Открытие этой мемориальной доски. Հուշատախտակի բացումը ոչ միայն հարգանքի տուրք է մեր փառավոր անցյալին, այլ ևս մեկ քայլ Նովոռոսիյսկի և Գավառի եղբայրական կապերն ամրապնդելուն։ Վերջին տարիներին մեր գործընկերությունը դինամիկ զարգանում է, և մենք վստահությամբ ենք նայում ապագային, հույս ունենալով հետագա համատեղ ծրագրերի իրականացման։ Совместные проекты. Շնորհակալ եմ իրապես ջերմ ընդունելության համար։ Ես կցանկանայի ընդգծել այս իրադարձության կարևորությունը։ Մենք Գավառում հավերժացնում ենք Նովոռոսիյսկ քաղաքի երեք հիմնադիր հայրերից մեկի՝ Լազար Մարկոսի Սերեբրյակովի հիշատակը։ Քիչ առաջ մեզ ներկայացրին Գավառ քաղաքի հիմնադիր երեք եղբայրների արձանը, և պարզվեց, այս առումով ևս մենք ունենք ընդհանրություններ։ Более 16 лет назад Ավելի քան 16 տարի առաջ հերոս քաղաք Նովոռոսիյսկի պատվիրակությունը առաջին անգամ այցելեց Գավառ եղբայր քաղաքների կապը ստեղծելու նպատակով։ Այս ընթացքում կատարվել է ահռելի աշխատանք։ Մենք փոխադարձ այցեր ենք ունեցել և միասին անցկացրել բազմաթիվ միջոցառումներ, որոնք ամրապնդել են երկու ժողովուրդների բարեկամությունը։ Мы по всей Армении занимаемся. Մենք Հայաստանի ողջ տարածքում զբաղվում ենք հուշարձանների պահպանությամբ ու խնամքով, և առանձնապես հաճելի է, որ կան քաղաքներ, որտեղ այս ուղղությամբ որևէ բան անելու կարիք չկա։ Այդպիսին է Գավառ քաղաքը։ Которых делать там ничего не надо. Ղազար Մարկոսович Արծաթահորցյան Ուզում եմ նշել, որ Լազար Սերեբրյակովը ռուսական ռազմածովային նշանավոր սպաներից մեկն է եղել։ Մենք հպարտ ենք դրանով։ Поэтому мы гордимся этим. Օրվա միջոցառումների շրջանակներում այց է կազմակերպվում նաև Գավառ համայնքի հայրենական մեծ պատերազմի միակ վետերան Սարուխանցի 103-ամյա Մեխակ Ավետիսյանին։ Այցելուները զրուցում են նրա հետ, մաղթում առողջություն ու բարեկեցություն։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։